Մարդկանց բժշկելիս Տիրոջ զորությունը Հիսուսի հետ էր։ Եվ ահա մարդիկ մահիճով մի անդամալույց մարդ բերեցին եւ ուզում էին նրան ներս մտցնել ու դնել նրա առաջ։ Եվ երբ ամբոխի պատճառով նրան ներս մտցնելու միջոց չգտան, բարձրացան տանիք եւ կտուրի բացվածքից նրան վար կախեցին եւ մահիճով հանդերձ իջեցրին մեջտեղ Հիսուսի առաջ։ Տեսնելով նրանց հավատը, Հիսուսն ասաց նրան. «Ով մարդ, թող քո մեղքերը քեզ ներվեն»։ Դպիրներն ու փարիսեցիները սկսեցին խորհել եւ ասացին. Ո՞վ է սա, որ հայհոյանքներ է ասում։ Ո՞վ կարող է ներել մեղքերը, եթե ոչ Աստված միայն։ Հիսուսը գիտենալով նրանց մտածումներն ու հարցերը, պատասխանեց նրանց եւ ասաց. Ինչ եք մտմտում ձեր սրտերում։ Որն է ավելի հեշտ, ասել քեզ ներված լինեն քո մեղքերը, թե ասել վեր կաց եւ քայլիր։ Բայց որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերը ներելու, անդամալույծին ասաց. Քեզ եմ ասում, վեր կաց, վերցրու քո մահիճը եւ գնա քո տունը։ Եվ բոլորի առաջ իսկույն վեր կենալով, իր վրա առավ այն, ինչի վրա պառկած էր, գնաց իր տունը եւ փառավորում էր Աստծուն։ Բոլորն ապշահար եղան եւ փառավորում էին Աստծուն։ Ահով լցվեցին եւ ասում էին. Այսօր նոր նշան տեսանք։